Ռուսական շուկայի դռները հիմա էլ հայկական կաթնամթերքի առջև են փակվում։ Հղում անելով ստուգումներին ռուսական կողմը հայտարարել է տեխնոլոգիական խախտումների եւ հումքի ոչ պատշաճ ծագման մասին։ Ռուսաստանի անասնաբուժական եւ բուսասանիտարական հսկողության դաշնային ծառայությունը պնդում է, որ արտադրության մեջ օգտագործվել է երրորդ երկրի հումք։ Հաստատվել են երրորդ երկրի հումքի օգտագործման դեպքեր ռուսական շուկայի համար բարձր յուղայնությամբ արտադրանքի արտադրության ժամանակ, չնայած Հայաստանի անասնաբուժական ծառայության նախկինում տված հավաստիացումներին, որ օգտագործվելու է տեղական կամ ԵԱՏՄ ձեռնարկությունների հումք։ Ռուսական կողմի արգելք սահմանելուց ժամեր անց հայտարարություն տարածեց Հայաստանի սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը, նշելով, որ մասնավորապես վերահսկողական միջոցառումներ է իրականացնում Հայաստանում արտադրվող կաթնամթերքի բոլոր արտադրամասերում ու անհամապատասխանություններ հայտնաբերելու դեպքում կասեցվում է տվյալ արտադրամասի արտադրական գործունեությունը։ Ռուսաստանի անասնաբուժական եւ բուսասանիտարական վերահսկողության դաշնային ծառայության եւ ՍԱՏՄ-ի մասնագետների հուլիսի 14-ից 21-ը հայկական կաթնամթերքի 4 կազմակերպություններում համատեղ իրականացված վերահսկողության արդյունքները ռուսական կողմը թեև դեռ չի տրամադրել, սակայն կարող ենք տեղեկացնել, որ այդ արտադրամասերի կողմից հիվանդ կենդանիների կաթի օգտագործման, ինչպես նաեւ այլ երկրներից ներմուծված հումքի կիրառման հիմնավորումներ ստուգման ընթացքում չեն հայտնաբերվել։ Հայկական կողմի պնդմամբ ըստ ներկայացված փաստաթղթերի արտադրության մեջ օգտագործվող հումքն անցել է լաբորատոր ստուգում եւ եղել է անվտանգ։ Կաթնամթերքի արտահանմամբ զբաղվող ընկերության տնօրեն Արթուր Նազարյանը պնդում է, խախտումներ չեն կարող լինել։ Իրենց ընկերությունում անգամ ստուգում չի արվել։ Ինչպես են խախտում հայտնաբերել։ Ոչ մի խախտում էլ չկա, դա ձևական բաներ է։ Ռուսները չեն ուզում, всё, այդքան բան։ Նազարյանն ասում է, իր ֆերմայի արտադրանքի 60%-ն արտահանել է, 40%-ը իրացրել տեղական շուկայում։ Հիմա, եթե անգամ տեղական շուկայի սպառումը որոշ չափով ավելանա, միևնույն է, արտադրանքի ավելցուկ է ունենալու։ Ասում է, այս իրավիճակում միայն արտահանողները չեն տուժում, անելանելի վիճակում են հայտնվել նաև ֆերմերները։ Կոնկրետ մեր արտադրանքը անարատ էկո արտադրանք է, կաթով ենք աշխատում եւ աշխատում են Սուրճ 40-ից 50 ֆերմերի հետ, հիմա այդ ֆերմերներից ես կաթը չվերցնեմ բաղը, եթե ես շարունակող, պետք է կրճատեմ, ովան 30-40%, ով ատուժար տուժում են ես, իմ հետ տուժում են նաև ֆերմերը։ Դե բնականաբար կլնեն ուրիշ կազմակերպություններ, որոնք առիթից օգտվելով կգան նույն ֆերմերից, եթե ես այսօր գնում էի ֆերմերից 180-ից 200 դրամ կաթը, նրանք կգան առիթից օգտվելով 100-120 դրամով կաթ ստանան։ 2023 թվականի գարնանը նույնպես հայկական կաթնամթերքի մատակարարումը Ռուսաստան սառեցվել էր իրանական արգելված հումքի օգտագործման պատճառով։ Նազարյանի խոսքով մեծ դժվարությամբ են կարողացել նորից ռուսական շուկա մտնել։ Հիմա չգիտեն, ինչ պետք է անեն։ Ես կունեմ արտադրանքը ոչ միայն Ռուսաստան վաճառի, Եվրոպա վաճառի, Միացյալ Նահանգներ եւ այլ, բայց դրա համար մեծ ներդրումներ է պետք, աստիճանաբար պետք է արվի։ Այդ ներդրումների համար էլ պետք է պետությունը մեզ սատար կանգնի Հայաստանում։ Չգիտեմ, որ երկիր բիտանեն։ Եվրոմիություն, հեշտ ասել Եվրոմիությունը։ Ընկերության տնօրենը նշում է, իրենք տարեկան արտահանում էին մոտ 50 տոննա արտադրանք, բայց կան ավելի խոշոր ընկերություններ, որոնք այդ քանակը արտահանում են մեկ ամսում։ Հետևաբար իրենց եւ իրենց հետ աշխատող ֆերմերների վնասն ավելի մեծ է լինելու։ Մինչև այսօր Ռուսաստանին բաժին է ընկել Հայաստանի պանրի արտահանման 80%-ից մի փոքր ավելին։ Ռուսաստան կաթնամթերքի արտահանումը 2024 թվականին կազմել է 11.2 միլիոն դոլար, իսկ 2025 թվականին 13.5։ Մանուշակ Մելքոնյան, Էպիկենտրոն։